Հայաստանի նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանի եւ նրա հետ փոխկապակցված 12 անձանց գույքի վրա կալանք է դրվել, այս մասին հայտնել են գլխավոր դատախազությունից։ Մինչ այդ Աբրահամյանը եւ նրա հետ փոխկապակցված անձին հրավիրվել էին դատախազության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն, նյութերին ծանոթանալու սակայն չեն ներկայացել։ Տոխմախի Մհեր մականվան փայտնի ազգային ժողովի նախկին պատգամավոր Մհեր Սեդրակյանը եւ նրա հետ փոխկապակցված անձին քորեր առաջ ներկայացել են գլխավոր դատախազության ապօրինի գույքի բռնագանձման հարցերով վարչություն։ Սեդրակյանը ծանոթացել է ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման ուսումնասիրության վարույթի նյութերին, որ դիրքորոշում հայտնի։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովում այսօր քննարկման է ներկայացվել նախագիծ, որի համաձայն պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ստարկետում կտրվի նաեւ բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական եւ մաթեմատիկական ուղղություններով պետության համար առաջնահերթ եւ կարեւորություն ներկայացնող մասնագիտություններով համապատասխան բուհերում սովորողներին։ Անդիմության բացակայության պայմաններում քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները միմյանց հետ են բանավիճել տարկետումները ընդլայնելու հարցում։ ԿԳՄՍ նախարար Վահրամ Դումանյանն այսօր հայտարարել է, թե բուհերն աշտարակ ակադեմիական քաղաք տեղափոխելու իրենց գաղափարի նպատակնային է, որ որակյալ կրթություն ապահովի։ Լրագրողների հարցերին պատասխանելիս ԿԳՄՍ նախարարը նաև ասել է, թե Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձանի տեղադրման հաստատված նախագիծ չկա եւ համացանցում դրա շուրջ քննարկումները հետաքրքիր չեն։ Մարդու իրավունքների պաշտպանին առընթեր կանանց իրավունքների հարցերով հասարակական խորհուրդ է ստեղծվել։ Խորհրդի նպատակն է կանանց իրավունքների պաշտպանության ոլորտում մարդու իրավունքների պաշտպանի գործունեությանն աջակցել է որպես խորհրդատվական մարմին։ Այդ մարմնի ղեկավարն ի պաշտոն է մարդու իրավունքների պաշտպանն է։ Պակիստանի մայրաքաղաք Քաբուլում Ռուսաստանի դեսպանատան մոտ տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհվել ու վիրավորվել է 25 մարդ։ Ռուսաստանի ԱԳՆ-ից հայտնել են, որ զոհվածների թվում են դեսպանության երկու ներկայացուցիչներ։ Ռուսական ՏԱՍ գործակալությունը հայտնել է, որ ատոմային էներգիայի միջազգային գործակալության ՄԱԳԱՏԵ-ի առաքելության հիմնական մասը լքել է Զապորոժիեի ատոմակայանը։ Ատոմակայանում մնացել են երկու մասնագետներ, որոնք այնտեղ կլինեն մշտական հիմունքներով։